Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանությունը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես տեղեկացնում է. Հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի կապակցությամբ ջահերով երթի մասնակիցների անվտանգությունն ապահովելու համար ապրիլի 23-ին ժամը 19:00-ից սկսած կսահմանափակվի երթևեկությունը մայրաքաղաքի մի շարք փողոցներում։ Մասնավորապես մասնակի կարգելվի երթևեկությունը Հանրապետության հրապարակում, Ամիրյան փողոցում, Մաշտոցի և Բաղրամյան պողոտաներում, Օրբելու և Կիևյան փողոցներում։ Հայոց ցեղասպանության 109-րդ տարելիցի կապակցությամբ Ծիծեռնակաբերդի Ուշահամալիրում կայանալիք ոգեկոչման արարողության մասնակիցների անվտանգությունն ապահովելու նպատակով ապրիլի 24-ին առավոտյան ժամը 6-ից սկսած կարգելվի երթևեկությունը Լենինգրադյան փողոցից Ծիծեռնակաբերդի Խճուղի ուղությամբ, Իսակովի և Աթենքի փողոցների Խաչմերուկից Աթենքի փողոց ուղությամբ, Հրազդանի կիրճի Երևանի Հեկի հարակից Կամրջից Իսակովի պողոտա ուղությամբ վերֆելի փողոցը դեպի Բրազիլիայի հրապարակ ուղությամբ։